Հետական եկամուտների կոմիտեն Հայաստան ժամանող քաղաքացիներին հորդորում է Հայաստանի Հանրապետություն տեղափոխել միայն իրենց կողմից ձեռքբերված եւ իրենց պատկանող Apple ապրանքանիշի նոր iPhone 16 մոդելի բջջային հեռախոսներ։ Անհրաժեշտ է հրաժարվել այլ երկրների օդանավակայաններում բջջային հեռախոս տեղափոխելու առաջարկանող քաղաքացիների խնդրանքներից, քանի որ վերջիներս եւ իրենց Հայաստանի Հանրապետությունում բնակվող ծանոթներն իրականացնում են քողարկված ձեռնարկատիրական գործունեություն, որում անուղակի եղանակով կարող են ներգրավել նաև ձեզ։ Փորձը ցույց է տալիս, որ հանգստի մեկնած քաղաքացիները որոշ դեպքերում չկարողանալով մերժել այլ երկրների օդանավակայաններում իրենց մոտեցող հայրենակիցների խնդրանքները, իրենց հետ Հայաստանի Հանրապետությունը ներմուծում բջջային հեռախոսներ, այնուհետև փոխանցում իրենց անծանոթ այլ անձանց։ Միաժամանակ կոմիտեն հայտնում է, որ մաքսային ծառայությունը նշված հանգամանքով պայմանավորված իրականացնելու է ուժեղացված մաքսային հսկողություն զարտուղի ճանապարներով առևտրային նշանակության բջջային հեռախոսների Հայաստանի Հանրապետություն տեղափոխումը կանխարգելելու նպատակով։